Սիրելի հայրիկ, երբ ուսուցչուհիս հանձնարարեց գրել շարադրություն քո մասին, մի պահ մտածեցի, թե ինչ բառերով կարող եմ նկարագրել այն ամենը, ինչի միջով անցել ես դու. Ես գիտեմ քո պատմությունը, իսկ պապիկս է պատմել. Կյանքով լեցուն երիտասարդ էիր, երբ վերադարձար ծառայությունից. Ունեիր նպատակներ, երազանքներ, դառնալ մեծ նկարիչ. Սակայն ավերիչ երկրաշարժը մեկ րոպեում փոխեց ամեն ինչ. Ինչպես պապս էր պատմում, դու փրկվեցիր հրաշքով, սակայն այլևս դու նույն երազանքներ ունեցող մարդը չէիր. Բայց կատարվեց հրաշք, դու հանդիպեցիր մայրիկիս, ով զբաղվում էր քո առողջության վերականգմամբ. Ձեր մեջ ծագեց զգացմունք, որը վերաճեց սիրո. Դեմ գնալով ձեր ծնողներին, դու կամուսնացաք. Երբ ծնվեց քույրս, քո աչքերում արցունքներ երևացին, իսկ իմ ծնունդը քեզ թևեր տվեց, ինչպես ասում է մայրս. Այժմ դու զբաղվում ես քո սիրած գործով, նկարչությամբ. Մայրիկիս ակտիվ աջակցությամբ քո ցուցահանդեսները կազմակերպվում են ինչպես Հայաստանում, այնպես էլ արտասահմանում. Ես հպարտանում եմ իմ ընտանիքով, քանի որ ես ինձ երջանիկ եմ զգում. Սիրելի հայրիկ, դու ինձ համար անձնական օրինակ ես, բարության, հանդուրժողականության օրինակ. Դու չընկճվեցիր դժվարություններից, դու հաղթահարեցիր անհաղթահարելին. Դու ինձ համար ուժեղագույն մարդ ես, անկոտրուն. Եվ ամեն անգամ, երբ որևէ դժվար հարց է իմ առջև ծառանում, դու ես իմ աչքերի առջև, քո օրինակով. Դու ապրիր երկար, քո գեղեցիկ ժպիտը իմ կյանքի ուղեկիցն է. Ես քեզ շատ եմ սիրում, սիրով, քո որդի։